Մարդիկ այնքան լկտի են, որ այդքան մարդ կալանավորելով, չէ, այդքան մարդ կալանավորելով, ելնում են ասում են, որ բանը Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Երևի դու լսած կլինես, որ Հայաստանի արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, անունն էլ է, չէ, խոսում, Սրբուհի, լրիվ սուրբ են։ Ինքը սուրբ, Նիկոլը սրբություն, այն մյուսներն էլ սրբազաններն են։ Հա, դե իրանք են սուրբ ու սրբազան, ախպեր, հո մենք մի բաները չեն, մեր հոգևորականները չեն։ Ասում է, բարեբախտաբար Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, երբ որ իրան հարցնում են Հայաստանում քաղբանտարկյալների առկայության մասին, ու իրան թվում է, ասենք սենց իրան թվում է, որ ինքը շատ անենց օրիգինալ միտք է արտահայտում։ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Ասենք որ ասեց, ուրեմն չկան։ Լսի, աշխարհում չի եղել մի հատ երկիր։ Ասում է, вот так делаю, не вижу, вот так делаю, вижу, вот так делаю, не вижу։ Հիմա իրենց ձեռը չի կարան, չէ, ասեն, պարզ է, չէ, որ իշխանությունը չի ասելու, մենք քաղբանտարկյալներ ենք պահում։